Բարև ընկերներ, ինչպե՞ս եք։ Ասում են, ՔՊԱ-ական դարձած ական լավ բաներ չի անում Վանաձորում։ Շնորհակալ եմ աջակցության և վստահության համար։ Շնորհակալ եմ նաև չհայհոյելու և չվիրավորելու համար։ Նախ ցանկանում եմ նշել, որ երեկվա տեսանյութից հետո որոշ մարդկանց մոտ թյուր կարծիք է ձևավորվել, որ ես Վարդան Ղուկասյանին վատ բան եմ ասել։ Ընդհակառակը, ընկերներ, ասել եմ այն, ինչի մասին ունեմ մտահոգություն, որ Վարդան Ղուկասյանի ձայները չսեփականաշնորհեն։ Ինչևէ, յուրաքանչյուր անձ ունի իրավունք սեփական կարծիքը արտահայտելու և կխնդրեմ կարծիք արտահայտելիս սվիններով չդիմավորել։ Դա մեր բոլորի շահերից չի բխում։ Այսօր, ինչպես և խոստացել էի, խոսելու եմ Լոռու մարզից։ Դիմում եմ Հակակոռուպցիոն կոմիտեին։ Ստացել եմ տեղեկատվություն, որի իսկությունը ստուգելու համար հարկավոր է անաչառ և օբյեկտիվ հետաքննություն։ Այսպես, ստացել եմ տեղեկություն, որ Վանաձորի Լագեր կոչվող թաղամասում գտնվող մի տնակում քաղաքացիական պայմանագրի համար ընտրակաշառք է բաժանվում։ Ըստ տեղեկությունների, դա կազմակերպել է Վանաձորի համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատար Արկադի Փելեշյանը, ով առավել հայտնի է Ակա անունով։ Ընկերներ, սա ընդամենը ստացված տեղեկատվություն է, որի իսկությունը կարող եք և դուք ստուգել։ Ցանկացած ընտրակաշառք պետք է մերժվի, դա չարիք է, որը պետք է արմատախիլ անել։ Գյուլագարակի համայնքապետ Խաչիկ Վարդանյան, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Երկար ժամանակ է չենք շփվել։ Իմացել եմ քաղաքական խաղեր եք տալիս, ձեր քաղաքական ղեկավարները տեղյակ են դրա մասին։ Պարոն համայնքապետ, ձեր ապօրինությունների և ձեր համայնքում տեղի ունեցող արատավոր երևույթների մասին հարյուրավոր նոր փաստական տվյալներ եմ ստացել, բայց քանի որ գտնվում ենք նախընտրական շրջանում, դրա մասին կխոսեմ ընտրություններից հետո։ Սա քեզ փոքրիկ շանս է, մինչ այդ խնդիրները կարգավորելու։ Խորհուրդ կտամ օգտվես այդ հնարավորությունից, քանի որ ընտրություններից հետո ժամանակ չես ունենա դրանով զբաղվելու։ Սիրելի լոռեցիներ, հասկանում եմ բոլորիդ մտավախությունները, ցանկությունները, բայց վստահեցնում եմ, որ մոտ ապագայում, ամիսներ անց, մենք ունենալու ենք իրական հեղափոխություն, իրական ժողովրդի իշխանություն, իրական հաղթանակ։ Չկասկածեք դրանում։ Խնդրում եմ միասին մերժենք բոլոր արատավոր երևույթները, միասին պայքարենք ընտրակեղծարարության դեմ, միասին ոչ ասենք ներկա և նախկին ռեժիմներին։ Ընկերներ, նաև ցանկանում եմ խոսել երեկ և այսօր հրապարակված տեսանյութերի մասին, մեկը Մասիսում, մեկը Արթիկում։ Խոսքը գնում է ՔՊԻ կողմից տեղի ունեցած խայտառակ ծեծկռտուցների մասին։ Որոշ ժամանակ առաջ ես խոսել էի նման միջադեպի մասին, երբ հարձակվել էին Ուժեղ Հայաստանի աղջիկների վրա, որի տեսանյութը համառությամբ այդպես էլ չհրապարակեցին։ Տեսաք, հարգելի ուժեղականներ, ինչ մեծ աղմուկ բարձրացավ տեսանյութից հետո։ Իսկ ցանկացած ապօրինության թաքցնելը դա ապօրինությանը մասնակից լինելն է։ Ընկերներ, այդ երկու միջադեպերին կանդրադառնամ մոտ օրերս, մանրամասներով։ Այսօր այսքանը, հարգանքներով, ձեր հայը։ Բարև ընկերներ, ինչպե՞ս եք։ Ինչպես և խոստացել էի, այսօր խոսելու եմ Տավուշի մարզից, հատկապես մարզպետից։ Շնորհակալ եմ աջակցության և վստահության համար։ Խնդրում եմ տարածել և հավանել տեսանյութը, քանի որ որքան շատ եք տարածում, այնքան խնդիրները հասնում են հասցեատերերին։ Ինչպես գիտեք, Տավուշի մարզպետ Հայկ Ալումյանը քավորական կապեր ունի Նիկոլ Փաշինյանի հետ և դրա արդյունքում արդեն 8 տարի է հանդիսանում է Տավուշի մարզպետը։ Իսկ եղբայրը՝ Վահեն, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավոր։ Սա հերթական խնամի, ծանոթ, բարեկամ մոդելի դրսևորումն էր, որը ժամանակին մերժում էր Նիկոլ Փաշինյանը։ Ընկերներ, ուսումնասիրելով մարզպետի հայտարարագիրը, հետաքրքիր մի դրվագ տեսա, այսպես։ Պարզվում է, Էկո Բիլդինգ ընկերությունը շուրջ 7 միլիոն դրամ գումար է տվել մարզպետին որպես վարձակալության վճար։ Ուսումնասիրեցի տվյալ ընկերությունը, պարզվում է, ընկերության 100% բաժնետերը ոմն Կառլեն Մինասյանն է։ Էկո Բիլդինգը շինարարական ընկերություն է, որը 2025 և 2026 թվականներին շուրջ 11 միլիարդ դրամի կամ շուրջ 30 միլիոն դոլարի տենդեր է հաղթել։ Ընկերության սեփականատեր Կառլեն Մինասյանն էլ այդքան անհայտ անձ չէ, Վայքի համայնքապետի թեկնածու է եղել, իհարկե, Արամ Սարգսյանի կուսակցության կողմից։ Փաստորեն դուրս է գալիս, որ մեր իշխանությունների մտերիմ մարդիկ իրար պասերով գումարներ են աշխատում։ Թե ինչ է վարձակալության տվել պարոն մարզպետ Հայկը, դա նշված չէ, սակայն այս ամենում շատ մութ և կասկածելի բաներ են տեղի ունենում, որոնց մասին, բնականաբար, մեր իրավապահ համակարգը դժվար խոսի։ Ընկերներ, Բացի կասկածելի եկամուտներից, պարզվում է մեր սիրելի մարզպետի աշխատակազմը վերջին օրերին նաև ակտիվ հանդիպումներ է կազմակերպում մարզի դպրոցների և մանկապարտեզների տնօրենների հետ, իրենց ասելով խնդրագին զրույցներ, սակայն սա մի բանի մասին է վկայում, որ իշխանական վերնախավը բոլոր մարզերում սկսել է վարչական ռեսուրսի կոպտագույն խախտումներով հանդես գալ։ Ընկերներ, մնացել է ընդամենը 5 օր ընտրություններին, թեժանալու է մթնոլորտը, խնդրում եմ բոլորին լինել սթափ, չտրվել որևէ պրովոկացիայի, ընտրության գնալ միայն սեփական ցանկությամբ։ Որևէ դեպքում պարտադրանքին և ընտրակաշառքին տեղիք չտաք, քանի որ նման պարագայում մենք բոլորս ենք քաղելու դրա հետևանքները։ 30 տարի մեր երկրում ընտրակաշառքով իշխանիկներ են եղել, տուժել է մեր բանակը, տուժել է մեր երկիրը, տուժել ենք մենք։ Սա այն եզակի ընտրությունն է լինելու, որով վստահաբար կարող եք վերջ դնել նման զզվելի ավանդույթներին։ Մեկնաբանություններից մեկում մի քաղաքացի ինձ մեղադրել է նրա մեջ, որ չենք փորձում պայքար սկսել մինչև ընտրությունները, այլ դա պլանավորում ենք ընտրություններից հետո։ Ցանկանում եմ բացատրել մեր տեսլականը։ Ընկերներ, մինչ ընտրությունները որևէ բան չի կարող փոխվել մեր երկրում, քանի որ այսօր գրեթե բոլորի խոսույթը վերաբերում է ընտրություններին, իսկ ընտրություններից հետո, ձեզ վստահեցնում եմ, ունենալու ենք ոչ լեգիտիմ իշխանություն, ցանկացած դեպքում, իսկ դա արդեն իսկ պատճառ է ունենալ իրական հեղափոխություն, առանց որևէ ներկաների և նախկինների։ Ընկերներ, շատերը նաև ինձ գրում են, որ պետք է մեր ձայնը տանք Վարդան Ղուկասյանին, Դոգին, բայց ես հիմա կփորձեմ ձեզ հետ անկեղծ լինել, հույսով եմ, որ կհասկանաք անկեղծությունս։ Վարդան Ղուկասյանը չկա որևէ ցուցակում, իր կուսակցության առաջին համարը փաստաբան Լևոն Բաղդասարյանն է, ում մասին Վարդան Ղուկասյանի մայրը վատ բաներ էր ասում, ասում էր, որ իր որդին խաբել է, իր որդուն խաբել է փաստաբանը։ Ձեզ եմ ներկայացնում տեսանյութը, որից հետո խնդրում եմ որոշում կայացնել բանական մտածելակերպով։ Վարդանը քանի որ գիտես որտեղ աստեղ։ Բերդում ա, փակի տակ ա, ինքը ոչ, այդ ոչ մի ինֆորմացիա չի, ինքը չի տիրապետում, չի իմանում։ Բայց ես գոնե ինձ զանգում ասում են որոշ որ լավ մարդիկ, թե ինչ ա, որ կատարվում է տանտեր այդ բաներ կուսակցության մեջ։ Հիմա դու գիտես երևի, որ այդ դոկ կուսակցության շտաբի պետը այն Բաղդասարյան, որ Լյովան ա։ Իսկ նախագահն այնտեղ գնում է իբր թե դա նախագահ այդ խուլիգանկան Խուդավերդյան Անուշ։ Ինքը իրան շինել է Անի։ Ամեն անգամ Վարդանն ասում էր, որ նախագահն պիտի որ փոխվի, այդ կնոջ վրա բողոքներ կա, անբարոյական ա, ծխում ա, խմում ա եւ այլն, եւ այլն։ Ու այս մի տարի ա համարյա, որ Վարդանը որ Բերդում ա, որպես նախագահ, ինքը որ ոչ մի բան չի արել։ Ոչ ասենք մի դեսպանատուն գնար գրեր, մի ինչ որ մի բան աներ, ցույցեր կազմակերպել, իսկ ստեղ այն Մանուկյան Գայանն է կա, չգիտեմ գիտես թե չէ, նա գոնե էլի ստե ավտո երթ էր անում։ Գնում էր այդ Բերդի դռանը էլի խոսում էր, ասում էր, որ այդ մարդը Վարդանը, որ քթից արյուն ա գալիս, ճնշում ունի, վատ ա եւ այլն, եւ իսկ այդ էս խուլիգանկեն էս Անյուշը, հեչ բացարձակ։ Վերջը մնաց, որ Վարդանին ես տեղյակ պահեցի, ասեց դրան պիտի հանվի, էդի պիտի փոխվի, պիտի գնա, ուրիշ մարդ կընտրենք նախագահ, ինչ ա եղել, փոխարինելի մարդ չկա։ Հիմա Լյովային ասեցի ես, այդ Բաղդասարյան այդ Լյովային իբր թե փաստաբան ա, այդ պակաս որ խուլիգանն էլ այդ մարդը չի, ու ոչ մի բան չարեց։ Էս ամիս, մյուս ամիս, էս ամիս, մյուս ամիս, մինչև եկանք, հասանք փետրվար արդեն։ Տեսա, որ փետրվարն էլ կվերջանա։ Էդ օրն ասում եմ, թե ինչ ես անում դու, տղա ջան, ժողով հրավիրեցիր, կանգնար նրա մյուս օրը, Վարդանին ասում ես, թե վա, գիտես, ժողովուրդը որ շատ են, բայց դահլիճը որ փոքր ա։ Ասում եմ, թե լավ, էս մարդը էն նեղտեղն ա, չի էլ իրան տիրապետում, ինքը իրան որ վատ ա զգում։ Լյովա, առանց ցուցակ կազմելու, առանց մի ինչ իմացար, ինչքան մարդ ա գալու, դու ինչ իմացար։ Դու ոչ այդ ոչ կանոնակարգ ես գրում, ոչ այդ մարդկանց թիվն ես իմանում ցուցակով։ Դու բան չես իմանում, բացի Խուդավերդյան Անուշի հետ մանդատ ծախելուց, Լյովա։ Դու ինքը գիտի, ես հեռու եմ, ես բան չգիտեմ, բայց չէ որ ինձ զանգում ասում են, բալա ջան։ Հիմա որ պտի այդ Խուդոյին, այդ Խուդավերդյան Անին, Վարդանն էլ ասել այդ Լյովային, որ հանեն գցեն դուրս։ Հիմա թե Լյովան ոնց կներկայացնի, որպես խուլիգան կին, որպես որ բոլորին ինքը վիրավորում ա քաղաքացիներին, կոպիտ ա խոսում, շատ, շատ անտակտ կին ա ու մեկ էլ պապիրոսն էլ որ բերանը դրած։ Ոնց որ մի հատ անբարոյական մի փչացած, տենց ասեմ։ Հիմա Լյովան փեշերը փռել ա վրեն ու այդ կնոջ հետ մանդատ են ծախում, գործեր են անում։ Հետո Լյովան սրանից որ վախենում է այս կնոջից, այնքան մութ գործեր կա սրանց տակը, որ Լյովան որ վախենում ա, որ ժողով անի, սրան հանի։ Այսօր վաղը, այսօր վաղը։ Ասում եմ, թե Լյովա, ինչի ես դու վախենում։ Ինչ կերել եք, քաքես, միասին եք կերել դուք։ Հիմա նա քեզ շանտաժել, ես ով ասում եմ, դե փորձվի դու ինձ հանի, քո ամեն ինչը կհանեմ ես ջրերես։ Լյովա, էդ եղավ կուսակցություն, թե հասարակաց տուն։ Էդ ինչ ա լավ, էդ ինչ ա։ Հա, իմ երեխեն էդ փակ տեղ այդ հասկացանք, էդ նշանակում ա պիտի դուք կուսակցությունը պառակտեք։ Դե պառակտեցին, Անի ջան։ Պառակտել են ու պրծել են։ Իրանցով են արել, այս մարդն էլ ասում է, բա հիմա ես ինչ անեմ, ասի ինչ պիտի անես։ Ասա, որ չես մասնակցելու, որ չես գնալու ընտրություններին, տղա ջան։ Ասենց չի լինի, ոչ քեզ Բաղդասարյան Լյովան ա այդ բան է ենթարկվում, ոչ այդ Խուդոյան Անյուշա, ինչ գրողցավ այդ եզդին ա քեզ ենթարկվում։ Ու այդպես շինել են մի հատ բոզերի հավաքածու։ Բոզերի հավաքածու, այդ բան, այդ բառից բուն իմաստով։ Ասավից բանը, որ մանդատ են վաճառում երկուսով։ Դրա ասեցի, ում, ինչ ասեցին, էս էլ որ քեզ ասում ենք, չգիտեմ էլի, որ ելնելով այդ իրավիճակից ենք մենք, այդ մենք քեզ ասում։ Լյովան ու ինքը այդ Խուդոյան Անին կուսակցության հերը թաղեցին։ Հիմա այն բանն էն ա, որ թե Լյովային, թե այդ Անյուշին, այդ Խուդոյան, հանեն քսեն դուրս։ Չէ, այդ էլ չի անում, ժողով չի անում Լյովան։ Այսօր վաղը, այսօր վաղը, մինչև եկավ հասավ այդ փետրվարի վերջ։ Էսա 3 ամիս առաջ ասում էր, թե ժողով եմ անելու։ Ու ոչ մի բան բացարձակ։ Վախենում եմ իրան մի բան ասեմ, բան է, Անի ջան, մի հատ ջղայնանում ա, կապտում ա երեսները, քթից արյունը ֆշշում գնում ա, այդ տանում են հիվանդանոց տեղ, կարում են մեջի երակները, քթի էլի նորից բերում գցում են այդտեղ։ Հետո լավ, էս մարտի վերջը, էս սրան էլ սենց արեցին, որ այն բենականի, այն քաղաքապետարանի ընտրություններին չմասնակցեր, այ այդ օրվանից բերին իրանք գցեցին Բերդ։ Մինչև հիմա էս մյուս ընտրություններն ա, հիմա էլի չեն թողի։ Ես գիտեմ, որ չեն թողի մինչև ընտրությունները որ վերջանա։ Հիմա Վարդան Ղուկասյանը մասնակցելու է ընտրություններին այս խորհրդարանական, թե ոչ։ Չէ, երևի չէ, երևի չէ, որտեղ տենում է իրա կողքերը ով ա, Բաղդասարյան Լյովա, որը իբր թե փաստաբան ա, իբր թե իրավաբան ա, բայց դու հələ նա ինչ էր անում։ Հիմա Անի հետ միասին, այդ Խուդավերդյանի հետ միասին, իբր թե էնի նախագահ, էս էլ շտաբի պետ ա, իբր թե միասին ինչ կեղտոտ գործ ասես անում են։ Լյովայի մտքին ա, որ գնա ինքը ԲԴԽ, էս էլ որ Եկմալյանի վրա ինչ որ հողեր ունի, ասեցին, բան է, դոգով այդ հողերը որ վեկալի։ Ասեց, այդ հողերը կվեկալեմ ես, բայց դու չես վեկալելու։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը, հարգանքներով, ձեր հայը։